կոչը դրա մասին։ Բալանսում երբեք չին աշխատում։ Համարկա հարկային տեսություն, բարի աճեք դիմեք, ես ի՞նչ ես դիմեմ։ Ես ուզում եմ մտնեմ եւ հարաբերակցած տեսնեմ։ Առավել ասես որ բանկերական ընկերությունների մասին օրինակով ասվում է, 96%-ով ասվում է, որ բանկերական ընկերությունները ամբողջ դեպրետական, դեպրետական չէ, պարտավոր են իրաց հաշվետվությունը աուդիտ անցած հաշվետվությունը հարաբերական։ Եթե չեմ սխալվում 11-12 ձեռնարկություն կա, որը որ պաշտպանության նախարարությունն է կառավարում, դրանց երևի թե դրանց 11-ը բաժնետիրական ընկերություններ, հա բաժնետիրական, բաց բաժնետիրական կառավարիչ, բաժնետիրական ընկերություն։ Ազգարարային կայքում, որտեղ բոլոր բաժնետիրական ընկերությունները պետք է հարաբերակեն հաշվետվությունը, որը դեռ չկա, ոչ մի ձեռնարկության հարկարություն, ոչ մի ձեռնարկության հաշվետվություն։ Ֆինանսական հաշվետվության մասն է խոսքը, ոչ մեկ չի ասում։ Ձերումը քաներական արտադրել չի, քանի պատվերան ստացել, քանի տանկեր սпасակել ու այլն։ Դա եթե ուզենք իմանալ, ավելի դուսակալից մի ստարարական դապի դիտակը չի ներում, դա առանձին դապի է։ Իզուր չի, որ մենք ասում ենք ֆինանսական աշխատությունները մենք նայում ենք, որևէ տեղ թե քանի միավոր արտադրանք արտադրել ձեռնարկություն դալի ռումբեր արտադրող, թե դալի յութեր արտադրող չկա։ Ընդհանուր խոսքը գնում է մենք տեսնենք ձեռնարկությունը, վնասով աշխատում, թե վնասով չի աշխատում։ Որպես հասարակական կազմակերպությունները կամ ասենք թե բանի մաս մարքեթինգի մասնագետները, որոնք ունեն դիսերտացիա գրում, ասի գիտեք ինչ կա, այս ոլորտի ձեռնարկությունը վնասով են աշխատում։ Չկա նման դատական։ Դա միանշանակ պետական գաղտնիքի կապ չունի։ Երևի ոլորտը համաձայն է։